սիրում ենք։ Փոքրիկը տանն ունեցել է, շնիկ սիրել է, խնամել, դրսում ավելի զգուշավոր է, օգնության է հասնում մայրիկը։ Սիրում է շատ կենթանի, բայց ձեռք չի տալի ամեն դեպքում դրսի շներին ապահովության համար։ Երևանում թափառող շների թիվն ավելացել է, մտահոգի չէ անգամ պաշտոնական վիճակագրությունը։ Ըստ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի տվյալների, այս տարվա հունվար հոկտեմբեր ամիսներին արձանագրվել է շների հարձակման 3546 դեպք, 3253-ը թափառող շների կողմից։ Մեր թաղամասում այդպիսի դեպք եղել է, երեխայի վրա է հարձակվել։ Երեխայի վրաշան հարձակման վերջին դեպքը, ինչը 7-ամյա տղայի մահվան պատճառ դարձավ, գրանցվել է Արարատի մարզի Սուրենավան գյուղում դեկտեմբերի 6-ին, տղան տնից դպրոց էր գնում։ Շները գյուղով մեկ լցված են։ Սուրենավանցիները ազատությանը պատմել են, որ չկա, որ շները չհարձակվեն մարդկանց վրա։ Քանի անգամ այդ շները ինձ են բռնել։ Անձամբ ինձ, այ այստեղ շունը կծեց, ինձ շտապօգնությունով են տարել հիվանդանոց։ Գրեթե ամենօրյա ռեժիմով Գառնիկ Դանելյանն է լահազանգեր է ստանում, որ մայրաքաղաքում կամ մարզերում շները հարձակվել են մարդկանց վրա։ Մեկ տարի է, ինչ պատգամավորը խոշորացույցի ներքո է վերցրել խնդիրը ուսումնասիրել ոլորտը, գրություններ ուղարկել պատգամավորներին, ստացել լղոզված պատասխաններ։ Ստացել եմ հետևյալ պարզաբանումը, որ այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում, բայց հետո խորանալով խնդրի մեջ տեսա, որ այս ուղղությամբ գրեթե ոչինչ չի արվում, հայտարարք վիճակ է։ Ըստ պատգամավորի թափառող կենդանիների ստերճացման խնամքի համար հսկայական գումարներ են ծախսվում անարդյունք, ողջամիտ է կարծել, որ ֆինանսական միջոցները մղսվում են, յուրացվում, ասում է պատգամավոր Դանելյանը։ Շատ դեպքեր են տեղի ունեցել և արդեն իսկ ստերջացրած կենդանիների կողմից նորից էլի հարձակման են ենթարկվել, բազմացել են և այսօր ոչ դրանց հաշվառումն է պատշաճ իրականացում, Հայաստանի Հանրապետության տարածքում չկա հաշվառած, քանի թափառող շներ գույություն ունեն։ Քանի թափառող կենդանի կա Երևանում, քանիսն է ստերջացված, ինչ է արվում, որ փողոցում հայտնված շները անվտանգ լինեն։ Այս և այլ հարցերի պատասխաններ ակնկալում էինք ստանալ թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնի տնօրեն Հարություն Արաքելյանից, մեր հեռախոսազանգերը սակայն անպատասխան մնացին։ Պետական համակարգն անգործության է մատնված մարդիկ էլ ինքնապաշտպանական նպատակով հաշվեհարդար են տեսնում թափառող կենդանիների նկատմամբ։ Կակազության դեպքեր ունենք, շաքարախտով արդեն որ հիվանդ երեխաների դեպքեր ունենք, երբ մարդը հարձակում է տեղի ունեցել և շաքար է ստացել այդ երեխան։ Նաև նշեմ, որ այդ ամեն ինչից հետո արդեն ծնողը ստիպված է լինում արդեն իսկ իր երեխային վտանգ տեսնելով, արդեն ինքը այդ խնդիրը լուծի։ Պատգամավորը նշում է, ինքն էլ տանը շներ ունի, խնամում է ու դեմ է փողոցում հայտնված կենդանիների սպանդին, հարցարմատական լուծում է պահանջում, ասում է։ Շատ սիրում ենք մենք շներին, ճիշտը խոսենք, բայց որ թափառում են և վնաս են, արդեն վտանգավոր է։ Հավաքեն, բայց ոչ վերացնեն, ես շատ դեմ եմ դրան, կարելի է պարզապես երևի հետևել այդ հարցին, եթե տեսնում եմ որը որ վտանգավոր է, ինչ-որ մի լուծում տալ, որդ է գրեն, տանեն, այդպես, ամենայն դեպս բարի ձևով, ոչ վնասելով կենդանիներին։ Գործ ունենք բարդու բազմաշերտ խնդրի հետ, վստահեցնում է Արեք Նազմանուկյանը, պետք չէ պատճառը հետևանքի հետ շփոթել, ասում է պատգամավորը։ Համացանցում փոթորկող այդ քննարկումները հետևանքին են վերաբերում, բայց մենք պետք է խոսենք պատճառների մասին։ Իսկ պատճառն այն է, որ պետությունը իր գործառույթը թերի է իրականացնում, իշխանությունները և իրավապահ համակարգը անգործության է շատ առումներով մատնված, և դրա հետևանքը լինում է այն, որ թափառող կենդանիները օր-օրի ավելի են շատանում, դրա հետևանքով ավելի ագրեսիվ են դառնում, նաև մարդիկ իրենց գործողություններով դրդում են և նպաստում են նրան, որ կենդանիներն ավելի ագրեսիվ դառնան։ Ըստ պատգամավոր Մանուկյանի, հասարակությանը պարախտելու նոր թեմայի հրապարակ նետվել։ Եթե նախկինում սևերի և սպիտակների էին բաժանում հասարակությանը, հետո արցախցիների և հայաստանցիների, հիմա արդեն նոր բան են գտել, կենդանասերներ և այսպես ասած մարդատյացներ։ Բայց հասարակությունը մի բան շատ հստակ պետք է հասկանա, որ եթե դու կենդանասեր ես, դա չի նշանակում, որ դու մարդատյաց ես, կամ եթե դու խոսում ես մարդու իրավունքներից, դա չի նշանակում, որ դու կողմնակից ես կենդանիների սպանդի։ Թափառող կենդանիների թվականակը շատ է, կենդանասերներին քիչ, ու նրանք չեն կարող պետության գործառույթն իրենց վրա վերցնել, ինչն էլ բերել է մարդ կենդանի բախմանը, վստահեցնում է Արեք Նազմանուկյանը։ Արմեն Հովակիմյան, Վարամ Ստեփանյան լրաբեր։